Այսօրվա դատական նիստը հետաձգվեց 2-7 օրը ժամը 15-15 րոպեին տեղի կունենա վերաքննիչ բողոքների քննությունը։ Հետաձգման պատճառը այն էր, որ դատախազը դատական նիստին չէր ներկայացել և միջնորդել էր դատական նիստը հետաձգել հետևյալ հիմնավորումներով. Առաջինը, որ նա մասնակցում է դատախազության կոլեգիայի նիստին, երկրորդն է, որ վերաքննիչ բողոքը չի ստացել։ Ես գտնում եմ, որ այստեղ ակնհայտ երևում է վերաբերմունքը դատախազության այս գործի նկատմամբ, ինչպես կարելի է կոլեգիայի նիստը ավելի բարձր գնահատել, քան անձի ազատության իրավունքը և կալանքի նիստին չներկայանա։ Ինչ վերաբերում է վերաքննիչ բողոքը չստանալու հանգամանքին, ապա ձեր ուշադրությունն եմ ուզում հրավիրեմ, որ երկրորդ անգամ է դատական նիստը հետաձգվում։ Նախորդ նիստը նշանակվել էր փետրվարի 28-ին, մենք այդ նիստի մասին ծանուցվել ենք մարտի 2-ին։ Հավանաբար փոստը ուշ է հասցել է ծանուցումը և կարող ենք ողջամ, այսինքն ես համոզված եմ, որ նույնանման ծանուցում գնացել է նաև դատախազությանը։ Ամսի 2-ին, մարտի 2-ին ծանուցվելով վերաքննիչ բողոքի արկայության, վերաքննիչ դատարանում Բաղշան Բորիսի կալանավորման հարցի վիճարկման գործի արկայության մասին, ինչու հարգարժան դատախազը գործը հսկող ժամանակ չի տրամադրել այդ բողոքին ծանոթանալու։ Նրա համար մեկ զանգ էր դատարանի կազմի հետ կապնվել և խնդրել, որպեսի սկանավորված օրինակը բողոքի ուղարկվեր իրեն, կամ կարող էր նույնանման խնդրանքով դիմեր մեզ։ Այսինքն այս վարքագիծը նույնպես ցույց է տալի, որ դատախազությունը ամեն գնով փորձում է Բաղշան Բորիսին պահել կալանքի տակ։ Ինքնանպատակ է այս գործով դատավորին կալանքի տակ պահելը, քանի որ ինչպես արդեն բազմիցս ասել եմ, այս գործը առհասարակ քրեական հետապնդում իրականացնելու որևէ հիմքի բացակայության պայմաններում սկսված քրեական հետապնդում է, որը մեկ նպատակ ունի՝ ցույց տալ, որ եթե դատավորը անկախ է աշխատում, անաչառ է աշխատում, իր որոշումները չի նախապես համաձայնեցնում ինչ-որ անձանց հետ կամ չի կաշկանդվում, այսպես ասած, քաղաքական ենթատեքստերի կամ ենթադրություններով կաշկանդված չի, որտեղ այսօր ես գիտեք ինչ եմ հասկանում, որ ուզում են, որ դատավորը կաշկանդված լինի նույնիսկ ենթադրությամբ, այսինքն եթե դու ունես գործ քո վարույթում, որով հարգելի դատավոր գտնում ես, որ կարող է այս որոշումը դատախազության սրտով չլինի և ուրեմն նաև իշխող քաղաքական ուժի, ուրեմն այնպես գործիր, որ միանշանակ քո որոշումը չհակադրվի ցանկություններին, դատախազության և քաղաքական ուժի։ Հակառակ դեպքում քո նկատմամբ կիրականացվի այնպիսի գործընթաց, որով դու դատավորի աթոռից կնստես կալանավորի աթոռին, այսինքն կհայտնվես քրեակատարողական հիմնարկում։ Գիտեք, ձեր պաշտպանյալի հետ այս ընթացքում դուք խոսել եք այդ մասին, նա ազդակներ ստացել էր հաշվի առնելով Սյունիքի համայնքների ղեկավարների դատական գործընթացները, այսինքն նրա այն գործընթացները, որոնց նկատմամբ իշխանությունը ուղիղ վերաբերմունք ուներ և դրա այդ մասով ցույց էր տալիս իր վերաբերմունքը, արդյոք նա ստացել է ազդակներ, ես ստացել է հրահանգներ։ Ես նման տեղեկություն չունեմ, պետք է անկեղծ լինեմ, այսինքն այնպիսի ես տեղեկություն չունեմ, որ դատավորին ասել են, գիտես ինչ, այս գործով այսպես գործիր, այլ հակառակ դեպքում մենք ես կկալանավորենք։ Նման տվյալ եթե ես ունենայի, հանցագործության մասին հաղորդում կներկայացնեի, բայց այս գործողությունները ես չունեմ նման տվյալ, բայց նայեք, լրատվամիջոցներով այսպես ասած այն հոսքը, լրատվական ինֆորմացիայի, որը կա, ինքնին արդեն կարծում եմ բավարար է, որպիսի ողջամտորեն ենթադրես, որ օրինակ Աշոտ Երկաթի նման անձին ազատելը չի բխում իշխող քաղաքական թմի, այսպես ասած սրտով չի, այս գործին նույնիսկ չել խառնվել, գիտեք խի։ Ես օրինակ գտնում եմ, որ մեր դատախազությունը այնքան է տարված իշխող քաղաքական թիմին ծառայություն մատուցելու և իշխող քաղաքական թիմին համար, այսպես ասած, հաճելի գործելավոչ անելու համար, որ կարող է սա լինի նաև դատախազության և բարձրագույն դատական խորհրդի կողմից կազմակերպված քայլ, որը նույնիսկ համաձայնեցված չի ավելի վերևի հետ։
Այսինքն ինքնագործնություն է ծավալում։ Շատ հնարավոր է, որ իրանք դա անում են, որպեսզի ես չեմ ուզում անուններ տամ, Արտուր Դավթյանն է, թե Գևորգ Բաղդասարյանն է, թե ԲԴԽ-ի որ պաշտոնատար անձիկ են, ումից է նախաձեռնությունը սկսել, բայց ես ակնհայտ տեսնում եմ, որ կներեք կամուցը, ակնհայտ տեսնում եմ, որ անմեղ դատավորը, արդար աշխատող դատավորը, անկաշար դատավորը, մեկ էլ հանկարծակի, այսինքն մեր պատմության մեջ, նման դեպք, նման նախադեպի բացակայության պայմաններում, մեկ էլ հայտնվում է ճաղերի հետևից։ Եվ ուզեմ, թե չուզեմ, ես պետք է այստեղ մտածեմ, լավ, ես ինչ տեղի ունեցավ, խի այսպիսի բան տեղի ունեցավ, հասկանում եք, ես չունեմ, անկեղծ ասեմ, փաստական տվյալ չունեմ, որ նրան զանգած ասեց, որ այ այսպես անես, ուրեմն քեզի փակելու ենք, որ ունենային, դա կբարձրաձայնենք, բայց հակառակ դեպքում ինչու, ինչու պետք է քրեական գործ հարուցելու օրը, քրեական գործ հարուցելու օրը, օրինակ, համընկնի Աշոտ Երկաթին բաց թողելու օրվա հետ։ Այսպիսի զուգադիպություն հնարավոր է, այսինքն մեր պատմության մեջ նույնիսկ գիտում եմ հետխորհրդային ընդհանրապես աշխարհի պատմության մեջ ես չեմ տեսել նման բան, որ դատավորի օրինական ուժի մեջ եղած, օրինական ուժի մեջ եղած դատական ակտը մեկ էլ քրեական հետապնդում իրականացնող մարմինների կողմից գնահատվի առանց փաստական տվյալի, կրկին եմ ասում, որպես ուղակի դիտավորությամբ ապօրինի կալանավորում և քրեական հետապնդում սկսվի և դատավորին կալանավորում։ Հասկանեք, այսինքն այս երևույթն է իմ մոտ ողջամիտ ենթադրություն առաջացնում, որ այստեղ ինչ-որ ծառայություն է մատուցվում, կամ սրանով ուզում են ցույց տան դատավորներին, որ դատավորներ, դուք ի նկատի ունեցեք, որ ներում բեկում չի լինելու, ներում բեկում չի լինելու այն դատավորի նկատմամբ, որի գործելա ոչը դատախազության սրտով չի։ Այսինքն դատախազությունը սրանով նայեք, ինքը իր համար դիրք ա վերցնում, որ ինքը ինչ ուզի կարող է անի, չէ՞, եւ դրանից հետո նույն դատախազությունը դատական նիստի ժամանակ օրինակ ասում է, այս անձին կալանքից մի թող, Աշոտ Երկաթին կալանքից մի թող, դու կալանքից թողեցիր, արդեն դատախազությունը հակառակ որոշում կայացրեց, չէ՞, օրինակ նայեք, մենք ասեմ վիճարկել եւ ժամանակին որ չենք վիճարկել Աշոտ Երկաթի կալանավորման, ես ճիշտ ասած Աշոտ Երկաթի պաշտպանը չեմ, ոչ էլ մանրամասն տեղեկություններ ունեմ այդ գործի վերաբերյալ, ես գիտեմ, որ Աշոտ Երկաթին մինչ այդ կալանքի վերցնելը ահագին բարդ է եղել, մի դատավոր չի վերցրել հիմնավոր կասկածով, վերաքննիչը թողել է ուժի մեջ, հետո վճռաբեկը բեկանել է, ուղարկել է առաջացյան, ինչ-որ կալանքի են վերցրել, հետո բախշանը տեսել է, գործ չկա, թողել է, բայց էսի մի կոմ թողնենք, էլի, հիմա Գևորգ Բաղդասարյանը ինչ է ասում, մենք ունենք փաստեր, որ ակնհայտ ապօրինի հետապնդում է իրականացվում դատավորի նկատմամբ, հասկանում եք, այսինքն դատական իշխանության անկախությունը այլևս գոյություն չունի մեր երկրում, սահմանադրական այդ երաշխիքը մենք այս գործով տապալեցինք, եթե մինչ այդ չգիտեինք գործում է թե չէ, օրինակ միգուցե կասկածներ ունեինք, ասում ենք, այ գիտեք ինչ, կարող է մենք իրավական պետություն չենք ու մեր երկրում դատավորը չի կարող անկախ գործել, կարանք երկար դեբյուտներ ունենայինք, հիմա էլ չենք կարող այս հարցի շուրջ քննարկումներ ունենանք մենք, որովհետև այս հարցի պատասխանը արդեն կա, դատական իշխանությունը այլևս անկախ չի, և Բորիս Բախշյանի գործով ցույց են տալի, որ անկախ չին նշանակում է, որ անհողդողդ ենք լինելու անկախ դատավորի նկատմամբ, մեր քայլերի մեջ մենք կաշկանդված չենք, ընդհուպ մինչև կալանավորում, հասկանում եք։